Ինչ գիտենք Պերգամոն քաղաքի մասին։ Պերգամոն թարգմանաբար նշանակում է ամրոց, բարձունքի վրա պաշտպանված քաղաք, ինչպես նաև մագաղաթ։ Այն համարվում էր Փոքր Ասիայի մայրաքաղաքը։ Այս քաղաքը դեռ կար Թուրքիայում և անվանվում էր Պերգամա։ Այն հայտնի էր իր համալսարանով, կրթական կենտրոն էր։ Այնտեղ կային նաև գրադարան, որտեղ կար 200 000 գրքեր և երկրորդն էր Ալեքսանդրիայի գրադարանից հետո։ Այս քաղաքը հայտնի էր նաև մագաղաթի ստեղծմամբ։ Կաշին լավ հատուկ մշակում էին և այն շատ թանկ էր։ Այնտեղ էր գտնվում հեթանոսական աստված Էսկուլապի տաճարը և նրա հեքիմները համարվում էին ամեն տեսակի հիվանդության բուժողներ։ Օձն էլ սրբացված էր նրանց կողմից որպես Էսկուլապ աստծո խորհրդանիշ։ Քրիստոնյաները արդեն խառնվել էին հեթանոսների հետ։ Զմուռնիայի հալածանքները մարմնական էին, բայց այս դարաշրջանում հեթանոսական ներթափանցում տեղի ունեցավ քրիստոնյաների մեջ։